Շենքի տանիքին ուղղաթիռի այս խորհրդանշական թռիչքով ու տոնական միջոցառմամբ է ազդարարվում Դավիթ Բեկ 290 բնակելի համալիրի պաշտոնական բացումը։ Սա Armconstruct ընկերության նվերն է նորակառույցի բնակիչներին։ Այս պահից Դավիթ Բեկ 290 բնակելի համալիրը պաշտոնապես հայտարարում ենք բացված! If you can't hear what I'm trying to say, if you can't read. Բարի գալուստ ձեր նոր տուն։ Ուրախ եմ այսօր ձեզ ողջունել Դավիթ Բեկ 290 բնակելի համալիրի պաշտոնական բացման առիթով, որը, ի դեպ, այժմ հասցեն Միկոյան 2/1 է։ Այս օրը մեզ համար պարզապես հերթական նախագծի ավարտ չէ։ Սա եւս մեկ խոստում է, որը Armconstruct-ը տվել է եւ կատարել։ You don't need no papers. That man is not your maker. And that's why. Երևանի բարձրադիր հատվածում Նոր Նորքի 5-րդ զանգվածում է գտնվում իր մաքուր օդով ու քաղաքի լավագույն տեսարաններով առանձնացող Դավիթ Բեկ 290 համալիրը։ Հարմարավետ ու անվտանգ կյանքի համար Armconstruct ընկերությունն այստեղ ստեղծել է ամբողջական և ինքնաբավ միջավայր։ Կանաչապատ գոտիներ, խաղահրապարակ, սպորտային և բարբեքյու զոնաներ, նաև սեփական ենթակառուցվածքներ, սուպերմարկետից մինչև բանկերի մասնաճյուղ։ Սա մեզ համար պարզապես շինարարություն չէ։ Մենք կառուցում ենք թաղամասեր, համայնքներ և միջավայր, որտեղ մարդիկ ստեղծում են ընտանիքներ, մեծացնում իրենց երեխաներին և կառուցում իրենց ապագան։ Մենք հավատում ենք, որ ժամանակակից բնակելի համալիրը պետք է լինի ավելին, քան պարզապես շենքը։ Մեր նպատակն է Հայաստանի կառուցապատման ոլորտում ձևավորել նոր չափանիշներ, որտեղ բնակիչը ձեռք է բերում ոչ միայն բնակարան, այլ նաև հարմարավետ, անվտանգ և լիարժեք միջավայր իր ընտանիքի համար։ One thing I ask of you, let me be the one you bet that ass. Ժամանակակից ճարտարապետական լուծումներն ու հարմարավետությունը նկատելի են հենց մուտքից։ Այստեղ մտածված է յուրաքանչյուր դետալ, նախասրահից մինչև ընդհանուր օգտագործման տարածքներ, բնակարաններից մինչև տանիք։ Ու ամենևին էլ պատահական չէ, որ դեռևս կառուցման փուլում համալիրի բոլոր բնակարաններն արդեն վաճառված էին։ Դա բարձր պահանջարկի և Armconstruct-ի նկատմամբ ձևավորված վստահության լավագույն ապացույցն է։ Ուսումնասիրելով Armconstruct-ի ֆինանսական վիճակը, հաշվի առնելով դա, որոշեցի այստեղ բնակարան գնել։ Շենքի արտաքին տեսքը, կոմունիկացիան, այդ ամեն ինչը նպաստեցին, նաև վստահությունը տվյալ գործակալության հանդեպ։ Նախագիծը սկզբից դուռներս եկավ, հետո իրանց մոտեցումը, բարեհամբույր, շատ ճիշտ, շատ սիրով սպասարկումը, ամեն ինչ գրավեց։ Էլ չեմ ասում շենքի որակի մասին, որ միշտ գնացել եկել, տեսել ենք, որ լավ որակով սարքում են, ամուր հիմք են գցել։ Վստահեցինք ուղղակի, տեսնելով մյուս աշխատանքները պատրաստի արդեն ու շատ հավանելով շենքի տեսքը, դիզայնը։ Ու հիմա էլ մեր սպասումները լրիվ իրականացված են։ Համալիրը կառուցվել է շինարարական բարձր ստանդարտները պահպանելով։ Բեմից հնչում են շնորհակալական խոսքեր և հանձնվում են շնորհակալագրեր բոլոր նրանց, որոնց շնորհիվ նախագիծը գծագրից հասել է վերջնական տեսքի։ 100 year not there would I pull a fast not let you pay me back. Nothing like Բնակիչներին հանձնվում են բնակարանների սեփականության վկայականները հատուկ նվերներով ու բարեմաղթանքով։ I know you want it. Ցանկացած նախագծի գլխավոր գնահատականը բնակիչների էմոցիաներն են և շնորհակալական խոսքերը։ Իհարկե արդարացված է, համապատասխանում է շենքը նախնական տվյալներին, գոհ եմ։ Շատ տպավորված ենք համ կազմակերպված արարողությունից, համ հանձնած բնակարաններից։ Ինչ որ մեզ խոստացան, այդ ամեն ինչը մենք հիմա տեսնում ենք իրականում։ Շատ գեղեցիկ պրոյեկտ է, որպես ապագա դիզայներ գնահատեցի շենքի արտաքին տեսքը, շատ ընտիր պրոյեկտ է ստացված, շնորհակալ ենք։ Armconstruct-ը կառուցում է ոչ միայն շենքեր, այլև ստեղծում է միջավայր, որտեղ մարդիկ ապրում են հարմարավետ, անվտանգ և լիարժեք կյանքով։ Իսկ ընկերության ծրագրերն այսքանով չեն ավարտվում։ Ընթացիկ նախագծերին զուգահեռ առաջիկայում կմեկնարկեն նոր, խոշորածավալ ծրագրեր։ Այս տարին Armconstruct-ի համար առանձնահատուկ տարի է։ Մի քանի ամիս առաջ մենք բացեցինք Կոմիտաս 60 բնակելի համալիրը։ Այսօր բացում ենք Դավիթ Բեկ 290-ը։ Առաջիկա ամիսներին մենք կբացենք Զորավար Անդրանիկ հասցեում գտնվող մեր նոր համալիրը։ Միևնույն ժամանակ արդեն սկսել ենք մեր հաջորդ խոշոր նախագծերի նախապատրաստական աշխատանքները։ Այս տարի նախատեսում ենք մեկնարկել նոր բնակելի համալիրներ Զեյթունում, Մոնթե Մելքոնյան փողոցում, ինչպես նաև մեր նոր լայնածավալ նախագիծը Ծաղկաձորում։ Շարունակում ենք նաև աշխատել Atlantis Yerevan և Five Towers նախագծերի վրա, որոնք առաջիկա տարիներին իրենց կարևոր տեղն են զբաղեցնելու Հայաստանի նոր կառուցապատման պատմության մեջ։ Ընթացիկ ու նոր նախագծերի մասին տեղեկություն կարող եք ստանալ ընկերության սոցիալական էջերում և armconstruct.am պաշտոնական կայքում։